Չկալովում Երուսաղեմ է։ Համլետը, Գրիգորն ու Կարենը մեղվափեթակներին ծուխ են տալիս, հերթով բացում են ստուգում ու փակում։ Եկող տարի նոր մեղվանտանիքներ կաճեցնեն ու երիտասարդ մեղուների բերքը կհամտեսեն։ Կեսորի լրությունը մեղուների բզոցն է խախտում։ Մեղրաքամիչի պատերին մեղրը ծոր է տալիս, խառնվում Գրիգորի ու Համլետի հումորին։ Գրիգորը մեր երելավ միջի մեզ տարիքով մեղվապահ անգերը, ու մեզ շատ օգնում։ Հնիք էլ հնեն չի, որ չոքնի նույն բան։ Եթե համարյաթե տանին էլ ենք իրար հետ պահել։ Օրինակ երեկ Գրիգոր կորած էր անգամ, եթե նման է մեկ էլ չեմ գտել, բայց հնիք էլ մինչ էլ չգիտեմ ուր է։ Ասպատ մեղուներից միջին նստած էի, բայց սուպ ասա։ 100% սուպ ասա։ Կարեն նստի էր չի էլ ընդաղերի ասա։ Տասնհինգ տարի մեղվապահությամբ եմ զբաղվում, Համլետ Մխիթարյանն է ասում։ Այս տարի մոտ 200 կիլոգրամ մեղր ունի։ Մեղուների հետ աշխատանքը մի ուրիշ փիլիսոփայություն է, ասում է։ Մեղվի հետ մեղվի պես պիտի աշխատես, որ լավ բերք բերի։ Կարևորը մեղվամայրերն են, մի ողջ ընտանիք են կառավարում։ Եթե մայրը թույլ եղավ, մեղուները կծուլանան։ Մեղվան տանիքը համախմբված ու թիմային աշխատանքի լավագույն օրինակ է համարում Համլետ Մխիթարյանը։ Մարդկությունը ես կուզեմ դաժե մեղվի մոր պես, տհենց կարենա մի մեր է դաստիրակումա պատկերացնում եք ինչ, իրա դրնապանից, իրա աշխատողից, իրա այն ամեն ինչից, սաղ էդ մի մորը նայելով, ինքը գիտի իրան ինչ ա պետք, իր ընտանիքը տհենց կարամա պահի, մի փոքր միջամտը մենք, ինքը սաղ էդ ամեն ինչը կարամանի, մեղուն հզոր բանա, մեղուն մեղվին եթե օրինակ վերունի աշխարը, շատ հզոր բանա մեղուն, մեղուն չի կարելի ոչ մի բան եթե համեմատել, շատ լավ բիզնես է, եթե կարենաս զարգացնես, շատ լավ, ընտանյական շատ լավ բիզնես է, մարդիկ կարան դրանով շատ ամեն ինչի հասնեն։ Գրիգոր ջան, սպաս։ Ասաց սպաս, ըհը, բայց ի՞նչ ունի։ Դեհանի։ Ահա, ես նորենում իրեր բարձր սարերի, պապայարը մեղերը, երբ որ առաջ ենք բերես սարից։ Չնայած անձրևներին, այս տարվա մեղվաբերքից գոհ են։ Երեք համագյուղացիներով մեղվապահների խումբ են ձևավորել ու համատեղ 12 մեղվափեթակ ստացել Մակիպարենի ու գյուղատնտեսության կազմակերպությունից։ Պահում փայփայում են, որ եկող տարի լավ բերք ստանան։ Վարպետ մեղվապահը Գրիգոր Կարապետյանն է, 1986-ից մեղվապահությամբ է զբաղվում, 35 փեթակ ունի, եթե պետությունը ձեռք մեկնի, 50-ի կհասցնեմ, ասում է։ Գյուղերում մեղվապահության ուղված ծրագրերն անհրաժեշտ են։ Ծրագրով բարձրորակ մեղվամայրեր ենք ստացել, ասում է, և լավ սերունդ են տալիս, և լավ բերք, մնում է եկող տարին բարենպաստ լինի։ 35 հատ մեղվանտանիք ունի, եկող տարի աստու հաջողությամբ, մինչև 50 մեղվանտանիք ես մի փոքր, եթե ֆինանսական աջակցություն էլի ունենում։ Եկող տարի ստված մեղվանտանիքների պարտպաս տեսակի մայրերից մենք կզբաղվենք մայրագործությամբ ու ասենք ավելի լավ մեր համար, ավելի բերքատու կլինի մեր մեղվանտանիքներն ու հաջող կլինի մեր համար։ Բնապահպանական ծրագրերի իրականացման գրասենյակի հողերի դեգրադացիայի կանխարգելման ծրագրի համակարգող Գևորգ Տեր Գրիգորյանը ասում է, ծրագրով աջակցել են 12 գյուղերի, որոնցից 8-ը Լոռու մարզի Թումանյան, 4-ը Սյունիքի մարզի Սիսիան խոշորացված համայնքներում։ 2023-ի աշնանը մեղվաբուծության դասընթացներ են անցկացրել, այս տարի էլ են նախատեսում։ Այս մեղվափեթակները պատրաստվել են միջազգային ստանդարտներին համապատասխան, այսինքն իրանք ամբողջ լիով նոր մեղվափեթակներ են, տրամադրվել են նաև մեղրամոմ և հարակից գործիքներ, հնարավորություն տալով մեղվապահներին, հա, այդ գործիքները օգտագործելու եւ հասկանալու արդյոք դա արդյունավետությամբ բարձրացում է, այսինքն միգուցե նաեւ մյուս բնակիչները տեսնելով, որ այս մեղվափեթակները կարող են տալ բարձր բերքատվություն, հա, ունենալ բարձր բերքատվություն, նրանք նույնպես ցանկություն կունենան զարգացնելու։ Մակիպարենի եւ գյուղատնտեսության կազմակերպությունը հողերի դեգրադացիայի կանխարգելման ծրագիրն իրականացնում է շրջակա միջավայրի նախարարության նառընթեր բնապահպանական ծրագրերի իրականացման գրասենյակի հետ համատեղ։ Ֆինանսական աջակիցը գլոբալ էկոլոգիական հիմնադրամն է։
Կազմակերպության գնահատման և մոնիթորինգի մասնագետ Գայանե Սիմոնյանն ասում է, ծրագրերի ամենամեծ արդյունքը գյուղական կոոպերացիայի ավանդույթների ձևավորումն է, որպես կայուն զարգացման խթան։ Այցելության ընթացքում տեսանք, թե ինչպես մեր նոր մեղվափեթակները ամբողջովին չեն դատարկվում։ Այսինքն սրան նպատակը նաև, որ հաջորդ տարի այն չդատարկված մեղվաշրջանակները պիտի ավելի մեծ արդյունք տան, պիտի ավելի մեծ քանակությամբ մեղեր ձևավորեն։ Դա մեր նպատակներից մեկն էր՝ ապահովել կայունությունը։ Ծրագրի շրջանակներում Լոռու և Սյունիքի մարզերի 12 բնակավայրերի ֆերմերների տրամադրվել են ընդհանուր թվով 120 մեղվանտանիքներ և փեթակներ, համատեղ տնտեսություն վարելու և մեղր ստանալու նպատակով։ Աջակցության շնորհիվ ֆերմերները ոչ միայն սեփական եկամուտներն են ավելացնում, այլև համատեղ աշխատելու մշակույթ ձևավորում գյուղական բնակավայրերում։ Շատ ու քիչ, ես ուզում եմ շատ լինի, բայց եթե քիչ լավ թող ուրախությանը լինի, Տեր Աստված ջան։ Ոնց ասեմ, մեղր քամող ու մատալիզմ։ Քաղաքացու ձայնը Լոռու մարզի Թումանյան խոշորացված համայնքի Չկալով բնակավայրից։